Մարտի 18-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության Էրեբունու եւ Քանաքեռ Զեյթունի բաժնի ծառայողների համատեղ միջոցառմամբ Մայրաքաղաքի Հալաբյան եւ Դավիթաշեն 3-րդ փողոցների խաչմերուկից հայտնաբերվեց եւ թմրանյութ պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով ոստիկանության Էրեբունու բաժին բերման ենթարկվեց Մասիսցի 45-ամյա Սերգեյ Հովանիսյանը։ Նրա մոտից հայտնաբերվեց թմրամիջոցի նմանվող դեղնականաչավուն զանգված։ Ոստիկանության աշխատակիցների հետեւողական աշխատանքի արդյունքում պարզվեց, որ Հովանիսյանը քաղաքացիներին թմրամիջոց է վաճառել։ Նրա գնորդներից մեկին ոստիկանները թմրամիջոց օգտագործելու հանցափաստով մերկացրել էին մարտի 10-ին։ Մայրաքաղաքի Բաբաջանյան եւ Անդրանիկի փողոցների խաչմերուկում ինչից էլ սկսվել էր Ապոլինի թմրաշրջանառության շղթայի բացահայտումը։ Ոստիկանության հատուկ պահպանող տարածք է տեղափոխվել նաեւ Opel Magnis-ի մեքենան, որով Հովանիսյանը բռնվելու պահին փորձել էր փախուստի դիմել։ Զուգահեռաբար ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզները մարտի 16-ին նույն կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Երևանցի 33-ամյա Արթուր Հակոբյանին։ Գուլակյան փողոցին նրա տան խուզարկությամբ հայտնաբերվեց 27 թմրահաբ ու շագանակագույն հետքերով կաթուցիչներ։ Պարզվել է նաև, որ նախկինում Հակոբյանը նույնպես թմրամիջոց է իրացրել։ Նշված դեպքերով քննությունները շարունակվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 21-ից 22-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 7 դեպքերը բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 4 դեպք, բացահայտվել է գողության 21, խարդախության 4 և խուլիգանության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 9 ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 15-ին Երևանի Տիգրան Մեծի Պողոտայի մթերային խանութներից մեկում անհայտ անձը հափշտակել է կոնյակներ։ Այդ պահը ֆիքսել են տեսահսկող սարքերը։ Ներկայացնում ենք տեսագրությունը։ Այս տղամարդուն ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեսագրությունում երևում է, որ մի տղամարդ մտնում է Երևանում գործող դեղատներից մեկը, հրում աշխատակցուհուն ու բացահայտ հափշտակում դեղատան դրամապանակը։ Կողոպուտի փաստով հարուցվել է քրեական գործ։ Տեսագրությունում երևացող անձի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 53 0202 հեռախոսահամարներով։ Նախորդ տարվա նոյեմբերի լույս 18-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում Բագրատունյաց Պողոտայի թիվ 13 շենքի մոտ անհայտ անձը վիճել է մի երիտասարդի հետ, բռունցքով խփել է նրան, գցել գետնին և բացահայտ հափշտակելով երիտասարդի դրամապանակը փախել է։ Տեսագրությունում պատկերված անձը կասկածվում է կողոպուտը կատարելու մեջ։ Նրա մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 42 02 02 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Մուշի բաժնի կողմից որոնվում է անհայտ կորած Շիրակի մարզի Ամասիա գյուղի բնակիչ 25-ամյա Սուրեն Արաքելյանը։ Մարտի 17-ին Գյումրի ուղևորվելու նպատակով նա դուրս է եկել տնից եւ անհետացել։ Նրա մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանություն, զանգահարել 102 0312 585 84 318 61 կամ 093 32 39 80 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Վանաձոր քաղաքի Բազումի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Սպիտակի բնակիչ 28-ամյա Կարեն Աղաջանյանը։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Բազումի բաժին կամ զանգահարել 010 59 07 14 102 հեռախոսահամարներով։